Այսօր հեպատիտների միջազգային օրն է եւ օգտվելով առիթից կրծեր գործընկերոջս հետ փորձենք անդրադառնալ վիրուսային հեպատիտներին, դրանց կանխարգելման կարևոր հիմնական կետերին եւ բացատրել, պարզաբանել ինչ կարելի է անել վիրուսային հեպատիտների կանխարգելման համար։ Քանի տեսակի վիրուսային հեպատիտ կա եւ ինչով են տղանք իրագից տարբերվում։ Մենք գիտենք 5 A, B, C, D, E հեպատիտներ, տարբերվում են սկսած վիրուսից, հարուցիչից, վերջացած փոխանցման մեխանիզմով, կլինիկական ընթացքով, կանխարգելման ներկություններով, բուժման առանձնահատկություններով եւ այդպես շարունակ։ Տարանջատենք B, C, D-ն, որոնք ունեն հիմնականում կոնտակտային փոխանցման մեխանիզմ, այդ թվում պարենտերալ, սեռական, որոշ դեպքերում նաեւ կենցաղ կոնտակտային փոխանցում կարող է լինել, և A և E հեպատիտները, որոնք ավելի շատ աղիքային են եւ ունեն ֆեկալ-օրալ փոխանցման մեխանիզմ։ Շատ լավ։ Իսկ ինչպես կարելի է կանխարգել վիրուսային հեպատիտները հիմնականում ռիսկի խմբերի մեջ։ Տարբերակելով հեպատիտները վերնշված սանդղակով, ասենք, որ կանխարգելման մոտեցումները բխում են փոխանցման մեխանիզմից։ A եւ E հեպատիտները կանխվում են աղիքային ինֆեկցիաների ստանդարտ ընթացակարգերով, դա մեխանիզմի ընդհատումն է, բարորակ ջրամատակարարում, սնունդ եւ հեպատիտ A-ի դեպքում նաեւ գիտենք, որ կա պատվաստանոթ։ B, C եւ D հեպատիտները կանխարգելելու համար արդեն մոտենում են կոնտակտային մեխանիզմը կանխելու հիմնական գործառույթներից եւ B հեպատիտը ունի իր սպეციფიկ պրոֆիլակտիկան պատվաստանյութի տեսքով։ Իսկ ովքեր են ռիսկի խմբեր, քանի որ առանձնապես ուզում եմ կենտրոնանանք բուժ աշխատողների վրա, ում շրջանում այս հեպատիտները բավականին ռիսկային են, զուտ միջամտությունների ռիսկայնությունից, այստեղ կարևոր է հետ ազդակային կանխարգելումը հատկապես հեպատիտ B-ի դեպքում։ Նախ, ինչ է անում բուժ աշխատողը մատը ծակելու դեպքում։ Երբեմն շատ հաճախ սկսում են տրորել մատը եւ փորձել արյունը դուրս հանել։ Սա շատ սխալ մոտեցում է եւ առաջինը ինչ պետք է անել մատը ծակելու դեպքում, սա ջրի տակ ուղակի հոսող ջրով լվացվել, հանել ձեռնոցը եւ լվացվել հոսող ջրով։ Եթե չունեն նախկին պատվաստումային կարգավիճակ, ապա պետք է հնարավորինս շուտ ստանալ արագացված կուրսով պատվաստումը, այսինքն 0, 1 եւ 2 սխեմայով։ Իսկ եթե կա նախկին պատվաստումային կարգավիճակ, այսինքն ունի մարդը պատվաստում հեպատիտ B-ի դեպքում, այլևս կրկնելու անհրաժեշտություն հիմնականում չի լինում։ Հատկապես որ նրանք տարին 1 անգամ ստուգում են հակամարմինների առկայությունը, հակահաշվեց հակամարմինների առկայությունը, եւ եթե ծիտրը բավարար է, այլևս անհանգստանալու առիթ չկա։ Ցավոք սրտի C հեպատիտը ունի սպეციფიկ պրոֆիլակտիկա և ունի նաև հետազդակային կանխարգելում, այսինքն եթե բուժ աշխատողը շփվել է հիվանդ հեպատիտ C-ով հիվանդի հետ, նա ունի որևէ սպეციფიկ միջոց կանխելու վարակը, մնում է ստուգվել 1 տարվա ընթացքում, և եթե 1 տարի հետո վարակ չհայտնաբերվեց, ուրեմն բարեհաջող ավարտվել է։ Ինչ վերաբերվում է D-ին, ապա սրա գործը շատ ավելի պարզ է, եթե կանխում ենք B-ն, կանխում եք նաև D-ն, որովհետև առանց B վարակի D-ով վարակվել ուղղակի հնարավոր չէ։ Շատ լավ։ Իսկ նշվում է, որ աշխարհում յուրաքանչյուր 30% հեպատիտ C-ից եւ B-ից մահանում է մեկ մարդ։ Հայաստանում ունենք տվյալներ տարածվածության մասին։ Վերցնենք այն, որ Հայաստանը համարվում է ցածր եւ միջին էնդեմիկության գոտի, այս սահմանում է գտնվում, կարելի ասել, որ երկու հեպատիտների առումով էլ մինչեւ 2% տարածվածություն ունենք, բայց մի ձեռք բերում նշեմ, որ մինչեւ 18 տարեկանների շրջանում հեպատիտ B-ի, սուր հեպատիտ B-ի դեպքեր պրակտիկորեն չեն արձանագրվում, սա հենց պատվաստումային գործընթացի հաջողությունն է։ Երբ է ներդրվել հեպատիտ B-ի պատվաստումը Հայաստանի Հանրապետությունում եւ արդյոք փոքր տարիքում պատվաստված երեխեքը հետ կգնելու անհրաժեշտություն ունեն կամ չէ։ Նշեմ, որ ներդրվել է 99 թվականին եւ 99 թվականի դեկտեմբերից հետո ծնվածները մեծ մասամբ ունեն 3 դեղաչափ պատվաստում։ Եթե պատվաստվածը շարունակում է իր գործունեությունը ռիսկի խմբում, այսինքն բուժ աշխատող է, կամ տարբեր հեմոդիալիզ պացիենտ, շաքարային դիաբետ ունեցող, այսինքն այն մարդիկ, ովքեր միջամտությունների ռիսկը նրանց մեջ շարունակվում է, ապա նրանց կրկնակի պատվաստման անհրաժեշտությունը բխում է ազդակից, այսինքն եթե նա շփվում է հեպատիտ B-ով պացիենտի հետ,
ստուգում է հակամարմինների մակարդակը, եթե չունի պատշաճ հակամարմիններ հակահաշվես, ապա մեկ դեղաչափ կարելի է կրկնել, բայց մեծ մաս դեպքերում կրկնակի պատվաստում խորհուրդ չի տրվում, անգամ ռիսկի խմբերին, եթե ունես 3 դեղաչափ, այլևս պատվաստվելու անհրաժեշտություն հիմնականում չի լինի։ Շատ լավ, շնորհակալ ենք։ Ես էլ եմ շնորհակալ, առողջ եղեք։